ArmLur լրատվականին մանրամասներ են հայտնի դարձել 3 մայիսի 4-ին Էջմիածին քաղաքում հնչած կրակոցներից, ինչի արդյունքում սպանվեց 1 անձ։ Մասնավորապես մեզ հասած տեղեկությունների համաձայն իրավապահները քննության ընթացքում պարզել են, որ սպանված երիտասարդը Դոն Պիպոյի Արթուր Ասատրյանի քրոջ որդու թիմակիցն է։ Արդյունքում իրավապահները բազմաթիվ վարկածների հետ քննում են 1 վարկած։ Մասնավորապես ArmLur լրատվականին հասած տեղեկությունների համաձայն Դոն Պիպոյի քրոջ որդու մտերիմ շրջապատը տարաձայնություններ ունի Էջմիածն հայտնի Բարեց Հայկազի թիմի հետ։ Բանն այն է, որ այս սպանությունից ամիսներ առաջ դաժանորեն ծեծի է ենթարկվել Բարեց Հայկազի թիմի անդամներից մեկը, ու չի բացառվում, որ Հայկազի մտերիմները այդ ծեծի համար վրեժխնդիր են եղել 1992 թվականին ծնված Ռազմիկ Սողոյանից, կրակելով նրա մեքենայի ուղությամբ, ինչի արդյունքում վերջինս մահացած տեղափոխվել է հիվանդանոց։ Հիշեցնենք, որ մայիսի 4-ին կրակոցներ էին հնչել Արմավիրի մարզում, ժամը 22:00-ից 22:10-ի սահմաններում ոստիկաններն ու նիշները նշված վայրում հայտնաբերել էին ինքնաձիգից արձակված 30-ից ավելի կրակված պարկուչներ, իսկ կրակոցի վայրից մոտ 200 մետր հեռավորության վրա հայտնաբերվել էր վթարված Hyundai Elantra ավտոմեքենան, որի մեջ եղել էր սպանված երիտասարդը եւ եւս 1 անձ, որի կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչության վաղաշապատի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, նշանակվել է դիակի դատաբժշկական փորձակնություն։ Իդեպ Էջմիածնում տարածված լուրերի, եթե իրավապահները այս դեպքով կոնկրետ քայլեր չիրականացնեն, ապա վենդետան անխուսափելի կլինի։